Ինչպես տեսնում եք, կենտրոնական ընտրական հանձնաժողովի մամուլի սրահում մենք շարունակում ենք մեր աշխատանքը, ինչպես նշել էի, կենտրոնական ընտրական հանձնաժողովը 3 ժամը 1 հայտարարությամբ է հանդես գալիս եւ ներկայացնում տվյալները մասնակցողների եւ ասեմ, որ քիչ առաջ, 1 ժամ առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Սրբուհի Արզումանյանը տեղեկացրեց, որ 103663 քաղաքացիներից մասնակցել է 26037 քաղաքացի, որը կազմում է 24.9%-ը։ Իսկ այս պահին իմ հյուրը ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության պետ, ոստիկանության գնդապետ Ջիվան Ղարամանյանն է։ Բարև ձեզ, պարոն Ղարամանյան, շնորհակալություն, որ մեր հրավերը ընդունեցիք եւ այս պահին այստեղ եք։ Պարոն Ղարամանյան, մինչեւ 5 ժամից ավելի է ինչ ընտրությունները ընթանում են եւ հետաքրքիր է, մինչեւ այս պահը հասարակական կարգի խախտման դեպքեր եղել են եւ եթե եղել են, ինչ բնույթ էին կրում։ Բարև ձեզ, շնորհակալություն հայերքի համար։ Այս պահի դրությամբ գրանցվել է 1 դեպք, որը ընտրախախտման կապակցությամբ արձանագրվել է եւ ընդհանձկավորվել եւ մեր ծառայեցի կողմից անպաշտպան զեկուցագրով ընդհանձկավորվել է։ Այն կապված է ընտրողի կողմից իր քվեաթերթիկը նկարանալու հետ։ Պարոն Ղարամանյան, կուտակումներ, ընտրատեղամասերից հեռու կամ կաշառք տալու, ստանալու փորձ նման դեպքեր եղել են։ Մեր ծառայեցիների կողմից նման դեպքերում ժամանակին արձանագրում է, ժամանակին, այսինքն արձագանքվում է եւ բայց եղել են զուտ պարզապես կուտակումները կապված են հերթի հետակուտակումները, այսինքն ընտրատեղամասի դիմացն են կուտակումները, սա նաեւ ակտիվության նշան է, որ ժամանակին մենք միջոցներ ձեռնարկում ենք, այո, թվերը եւս վկայում են, որ ակտիվ են եղել։ Պարոն Ղարամանյան, ի՞նչ անի այն ընտրողը, որը գալիս է ընտրատեղամաս իր քաղաքացիական պարտքը կատարի եւ տեսնում է, որ իր անուն ազգանունը չկա։ Ասեմ, որ ներկայությամբ ունեն 23 քաղաքացիներ, բացի հազանգվելուց, ցուցակներում չլինելու հետ կապված, որոնք հիմնականում կապված են գրանցումից դուրս գրվածնելու եւ քաղաքացու չիմացության հետ կապված, այսինքն ժամանակավոր գրանցումներ եթե լարանում է, դրանից հետո պարտավոր է ներկայանալ եւ գրանցումը երկարաձգվեր, ու ժամանակին ներկայացածները ներկայումս դիմում են ու ընդհանձկավորում են։ Գիտեմ, որ Երևանում այն քաղաքացիները, որոնք ունեն այստեղի գրանցում, բայց կարծել եմ, որ ընտրության օրը կլինեն Երևանում, այս պահին խնդիրներ ունեն, ինչ կարող եք ասել նրանց մասին։ Ասեմ, մտահոգի չէ փաստը, որտեղ կապված իրավիճակի հետ 776 դիումով 776 անձ ընդգրկվել է Երևանի տեղամասում։ Ահա։ Սակայն կամ մոտ 40-ից ավելի անձին, որոնք կապված իրավիճակի հետ ներկայացել են, հիմա գտնվում են։ Նրանք ընտրել չեն կարող, ճիշտ եմ հասկանում։ Նրանք կարող են, այսինքն նրանք դիմում են ազնագրային վարչություն, եւ համապատասխան դիմումը մերժման մասին ստանալուց հետո դիմում են դատարան, ահա, դատարան իրենց համանդրական վերականգնելու։ Պարոն Ղարամանյան, եւ վերջին հարցը, ոստիկանությունում քնվում են բողոքներ, որոնք եղել են քարոզարշավի ընթացքում, նկատի ունեմ տեխնացուները խախտումներ արել են նախընտրական փուլում։ Ընդհանուր քարոզարշավի ընթացքում արձանագրվել է 7 խախտում, որոնք համապատասխան կարգով ընթացքավորվել է, մի մասը արդեն ընթացքավորվել, մեծ քրեական գործառույթը մերժվել է, մնացած գտնում են ընթացքի մեջ։ Շնորհակալություն, պարոն Ղարամանյան։ Ես ձեզ հիշեցնեմ, որ իմ հյուրը Արցախի ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչության պետ, ոստիկանության գնդապետ Ջիվան Ղարամանյանն է, իսկ քաղաքացիներին եւս մեկ անգամ տեղեկացնեմ, որ 103663 արցախցիներից ընտրություններին մինչեւ ժամը 11-ի դրությամբ մասնակցել է 26037 քաղաքացի, որը կազմում է 24.9%-ը։ Այս պահին թերևս այսքան